Պարբերաբար եւ չարամիտ խախտումներ կատարող վարորդները երթերեկությունից մեկուսացվելու են։ Համաձայն այս օրինագծերի, եթե ընդունվի ազգային ժողովը, դուս են բերվելու։ Պարբերաբար եւ չարամիտ խախտում, այո, կա կասեցվելու է, զրկվելու է նրանց իրավունքը եւ նրանք դուս են բերվելու երթերեկությունից, որովհետեւ մեր բոլորի համար անվտանգության սպառնալիք են։ Տեսեք, վիրավորների թիվը տարեկան շուտով գհատի 6000-ը։ Մայերի թիվը 340-ը անցել էր 2018 թվականին։ Դուգանքների բարձրացումը, խստացումը, չափի բարձրացումը կանխարգելիչ իր էֆեկտիվ զրկվել է։ Ոչ մի արդյունք չի տալիս։ Խախտումները շարունակում են, պատահաների թիվը շարունակում է աճել, զոհերի վիրավորների թիվը շարունակական աճում է։ Նախորդ բոլոր տարիների համեմատ մենք, այո, 18 թվին ավելին են գալիս համաներումից։ Համաներումը քրեական հանցագործների, չէ, դուժերի համաներումը ըստ էության դրանք անհուսալի պարկեր էին, պայմանական ասած։ Անգործություն դրանք մի կողմ, հա, պետք է նորենքներ եւ պետք է հսկողության նոր մեխանիզմներ մեր նոր անվտանգության ռիսկերին համարժեք։ Ոչ մի նախադրյալ չունենք, որ ճանապարհատրանսպորտային պատանների թիվը պիտի նվազի, մեքենաների թիվը տարեստարի աճում, ավտոպարկը մեծանում է։ Հասկանում եք, դա իրավախախտումը ծնող շատ մեծ պատճառ է, մեր ճանապարհների թողունակությունը մեծ չեն։ Մենք ունենք ենթակառուցվածքների բարելավման խնդիր։ Այսինքն, այս իրավիճակը համակերպվել նշանակում է համակերպվել զոհերի թվի աճի հետ։ Ոստիկանությունը Վարշավայի հանրակրկանի պահանջները կատարելու նպատակով ներկայացրեց այս օրինագծերը, որի միակ նպատակը, հիմնական խնդիրը ա. մահերը իջեցնել, թիվը իջեցնել, վիճակագրությունը փոխել, գոնե դրական միտումներ սկսվի այդ վիճակագրությունում Երևա, եւ բ այդ խնդիրը լուծել ոչ թե քաղաքացու հաշվին, նրան նյութական բեռը, նրան նյութական պատասխանատվության կամ զրկանքների, ասես ասեմ, մեխանիզմը խստացնելու ճանապարհով, այլ բոլորովին այլ։ Այսինքն, առանց քաղաքացիների վրա նյութական բեռ դնելու, առանց դուգանքների չափերը բարձրացնելու, հակառակը իջեցնելով, մենք նաեւ բարձրացնում ենք անվտանգության մակարդակը։ Սա է այս օրինակ զուգահեռ է արվում, ընդ որում շարունակություն դարձրեք, ոչ բոլոր արակներն են, որ բալավորվել են, այսպես կոչված։ Դա 100 զանցանքներից ճանապարհային երթության կանոնների մեջ նախատեսված, ընդամենը 20-ը, 20-ի համար է նախատեսված դուգանային միավորը։ Իսկ դրանք ո՞ր խախտումներ են։ Այն խախտումներն են, որոնք ավելի հաճախ են հանգեցնում մահերի, ավելի հաճախ են հանդիսանում պատահարների, հիմնականով ոգելից խմիչք օգտագործած վիճակում, արագության գերազանցումը, հանդիպակաս դուրս գալը։ Այս խախտումների ցանկը մենք պարբերաբար հրապարակելու ենք, դուք կարող եք դրան ծանոթանալ։ Տեսեք, մեր օրինավորը վարորդներին այս օրինագծը ոչ չի սպառնում։ Մեր վերլուծության համաձայն մեր վարորդների 80% օրինավոր են, այսինքն 4-5 տարվա մեջ խախտում անողների համար, ոչ վնասակար շատ մեծ խախտում անողների համար այս օրինագծը սպառնալիք չի։ Այս օրինագծի թիրախը փոքր, այն չարամիտ խախտում կատարող վարորդներն են, բայց թիվը փոքր է խախտումների, բայց հասարակության մեջ, երբ որ դրանք արևելույթ տեսանելի են դառնում, մտածում են, որ անպաշտպանության մթնոլորտ կամ անվտանգության սպառնալիքի տակ է։ Նույն վարորդներն են բարբերաբար խախտում։ Այո, իհարկե, վարորդ կա 100, 200, 1000 միջև տարվա մեջ խախտում են, տարվա մեջ խախտում են։ Թանկարժեք մեքենաների տերերն են, ովքեր նախկինով մահացել են։ Թանկարժեք, տեսեք, նրանք ովքեր յութապես ապահովված են, բարձր դուգանքները, նրանց եթե բարբերաբար խախտում են կատարում, բարձր դուգանքները նրանց չեն զսպում։ Սոցիալական տարբեր շերտերի ներկայացուցիչների համար դուգանքները տարբեր ազդեցություն են գործում։ Հետևաբար պետք է չարամիտ եւ բարբերաբար, ուրեմն կրկնվող խախտումները կանխարգելել։ Քոջերան, իսկ չարամիտը որն է, կարող է այն խախտումները, որոնք, այո, մենք ունենք վերլուծություն։ Չարամիտը իմ արժևորող հասկացությունն է, ես նկատի ունեմ, որ ըստիքան մեջ դեմը չի օգտագործում կոնկրետ այս օրինագծերում։ Ընդհանրապես նշվում են այնտեղ խախտումների պարբերականությունն է, որ կարող է բերել կասեցման։ Այդ խախտումների ցանկը, որ տեսնեք, ձեզ համար ամենաշապես պարզ կդառնա, թե ինչ խախտումների մասին է խոսքը։ Պարոն Քոչարյան, ազգային ժողովի պատգամավորին քայլախմբակցությունից Քրիստինա Պողոսյանը լուսանկարներ էր հրապարակել գիշերը ազատության հրապարակում, երկու մեքենա ճռիկներ են արել, պարզվեց ովքեր են դրանք, ինչու են մտել ազատության հրապարակ։ Ես ասեմ, որ բոլոր նման հրապարակումներով ճանապարհային ոստիկանությունը վարույթ է սկսել, և մոտ 50-60-ից վարշական պատասխանության է ենթարկվել այս տարի այդպիսի խախտումների համար։ Եթե ուղարկվել է ճանապարհային ոստիկանություն, ապա վստահ եղեք, որ վարույթը անպայման կսկսվի եւ իրավախախտը կհայտնաբերվեն եւ կենթարկվեն պատասխանատվության։ Դե կարծիքով ինչ են նման բան լինում։ Դուք շրջում եք Երևան, Երևանով տեսնում եք ինչ ձև են։ Ես օրինակ ամեն օր շրջում եմ եւ ամեն անգամ ահա որ դեպքեր եմ անում։ Էլ չեմ ասում, որ համակեցության կանոնները ոնց են խախտում բարձր երաշխիությունը, այդ ճռցնելով, իսկ գային ես չգիտեմ
գիտեմ, գուցե աշխատավարձ չի բարձացվել եւ կան այլևս կոռուպցիոն մաներ, գործարքներ չկան, դրա համար գլուխ չեն դնում։ Չէ, ասենք կոռուպցիոն գործարքները եթե լիներ, ինչ պետք է շատ արձանագրեին, եթե գուզում ասեմ։ Նախկինում ավելի զուսային։ Ոչ, աշխատավարձի մեջ փոփոխություն կա, տեսեք, նախկինում երբ որ բոլոր խախտումները անխտիճ ենթարկվում էին վարչական հետապնդման, կար նաեւ դժգոհություն, ճիշտ է։ Ասում էին, որ արտաբյուջետային ձեր միջոցներն եք լրացնում վարորդներին տուգանելով։ Այսինքն պատասխանատվությունը խստացնելով, ինտենսիվությունը մեծացնելով փոքր մեղմում ենք, ասենք քաղաքականությունը վարչական պատասխանության ոլորտում, ասում են անօրինականությունը շատացավ։ Ուրեմն հարկավոր է հավասարակշռված մոտեցում։ Այդ հավասարակշռված մոտեցումը մեր ասած բալային օրինագիծն է։ Հասկանում եք, երբ որ կոնկրետ վարորդը եթե պարբերաբար հայտնվում է ոստիկանության տեսադաշտում, նրա խախտումների պարբերականությունը անհետևանք չմնա։ Չի կարող։ Մեկ տարվա կտրվածքով նա կլինի իրավական հսկողության տակ։